ոչել մուրացքա հարցական դարձած քաղաքում այսին ժամանակավոր խենթացել եմ ես խենթացել եմ ես որ ինձ ճանաչեն ես խենթ եմ եղել ոչել մուրացքան հարցական դարձած քաղաքում այսին ժամանակավոր խենթացել եմ ես խենթացել եմ ես որ ինձ ճանաչեն ով եմ ես հիմա այո ուր եմ ես գնում կարող ես երկելով ով եմ ես հիմա ինչ եմ ես ուսում ճապելով անգրև եմ ուսում մաքրելու համար մուրաց կաներից քաղաքը Վերևում նստած, բայց ձեր չանչերը խենթերի պարզած Մուրացքան ներխեղջ մի օր հարց տվեք Ուտ եք դուք գնում, և ինչ եք ուզում Դուք ինձ լսում եք, վերևում նստած Բայց ձեր չանչերը խենթերի պարզած Մուրացքան ներխեղջ մի օր հարց տվեք Ուտ եք դուք գնում, և ինչ եք ուզում Հարությունյան եւ ով եմ ես հիմա այո ուր եմ ես գնում ես կես խոսքը տալու եմ երկեն նոր տարբերակով ունենալու եմ լիովը ինչ եմ ես ուսում անձրև եմ ուսում Bravo, Sirunet!